հիմա մեր երկրում սահմանադրական ճգնաժամ է, թե քաղաքական ճգնաժամ է եւ ինչպես պետք է հանգուցալուծվես իրավիճակը։ Սահմանադրական ճգնաժամ չկա եւ սա մեկը մյուսի հետ պետք չէ կապել, որովհետեւ լրիվ առանձին գործընթաց է նախագահի կողմից սահմանադրական դատարան դիմելը եւ Օնիկ Գասպարյանի լիազորությունների դադարելը։ Օրենքի ուժով Օնիկ Գասպարյանի լիազորությունները դադարեցվել են։ Հայաստանի Հանրապետության նախագահան դիմել է սահմանադրական դատարան օրենքի համապատասխանությունը ստուգելու համար ընդհանուր նորմը, ոչ թե վարչապետի միջնորդությունը, ոչ թե վարչապետի միջնորդության իրավաչափությունը ստուգելու, այլ ընդհանրապես օրենքի սահմանադրականությունը ստուգելու համար, որը չի կասեցնում ցանկացած օրենքի սահմանադրականություն ցանկացած պահի կարելի է դիմել եւ ստուգել, որը չի կասեցնում գործընթացները։ Եվ ուղղակի ստուգում է այդ օրենքի սահմանադրական, այդ օրենքը մի շարք խնդիրներ է կարգավորում եւ այդ օրենքի սահմանադրականությունը ստուգելու հարցը բացարձակապես կապ չունի գլխավոր շտաբի պետի հրամանատարի ազատման խնդրի հետ։ Այսինքն, եթե հակասահմանադրական կետեր լինեն այդ օրենքում, այդ օրենքը այնքան մեծ է եւ հարցը դեռ այնտեղ ինչա։ Ինչն է ստուգում կոնկրետ, էլի։ Դե պետք է ստուգեն բոլոր նորմելի սահմանադրականությունը եւ այլն, թե հիմա ինչը հակասահմանադրական կլինի այդ, բայց վարչապետի միջնորդությունը դա իրավական նորմ չէ, սրա սահմանադրականությունը չի կարա ստուգվի կամ չստուգվի, դա միջնորդություն է, կարող է ստուգել ինչ-որ նորմի, վարկագծի, կանոնների սահմանադրականությունը, բայց վարչապետի միջնորդության սահմանադրականությունը ոչ մեկ չի կարա ստուգի։ Իրավաբաններն ասում են, որ օրենքով ոչ վարչապետը, ոչ նախագահը 5 տարի նշանակումից հետո, 5 տարի հետո իրավունք չունեն գլխավոր շտաբի պետ հերացնել եւ ասում են, որ անգամ նախագահը ուղարկեր սահմանադրական դատարան չուղարկեր, այդ իրավունքը ոչ նախագահն ունի, ոչ վարչապետը, եւ հենց ողում են անում այդ զինվորական ծառայության մասին օրենքը, որ իրավունք չունեին ազատել։ 5 տարով է նշանակում, եթե իհարկե գլխավոր շտաբի պետը դիմում չի գրել եւ դուրս չի գալ, ինչպես դուք ինչպես եք պատկերացնում Հայաստան Հանրապետության վարչապետը չկարողանա շտաբի պետ ազատել։ Եվ դուք որ ասում եք իրավաբանները, դա պետք է ավելի ստուգ ասեք, որոշակի ասնեք ձեր հարցը, որ դա իրավաբանները չեն ասում, դա ասում է իրավաբանների մի խումբ իրավաբաններ, որոնց իհարկե կարծիքը չի նշանակում, որ ճիշտ է։ Իրականում դա ընդամենը կարծիք է եւ այդ կարծիքը որևէ հիմնավորում չունի իրավական։ Նա հիմա ըստ վարչապետի օրենքով ազատված է, քաղաքական մեծամասնությունը ունի գլխավոր շտաբի պետին նոր թեկնածու եւ լուրեր կան, որ ոչ մեկ չի համաձայնվում։ Կարծում եմ, այո, ունի, կարծում եմ իհարկե նոր թեկնածու կա, բայց ես պայմանությամբ իհարկե ես չեմ կարող ասել ով է եւ ինչ թեկնածու։ Իսկ երբ կլինի մոտավոր ժամկետները, քանի որ այս կարծում եմ շատ, այո, դուք ճիշտ եք, հնարավորինս սեղմ ժամկետում պետք է շտաբի պետը նշանակվի եւ օր առաջ, գուցե ժամ առաջ այդ նշանակումը շատ ճիշտ է կայունությունը եւ բանակի ընդհանրապես այս լարվածությունը թոթափելու համար, կարծում եմ շատ սեղմ ժամանակահատվածում այսօր գուցե այդ հարցը կլուծվի։ Բացի Օնի Գասպարյանից եւս 40 գեներալներ էին ստորագրել, արդյոք քննարկումներ ունեցել եք, նրանք մնալու են, գնալու են գլխավոր շտաբից։ Չեմ կարծում, որ 40-ը գեներալ էին, որքան ու գիտեմ 40-ը գեներալ չէին, 18-ն էին գեներալներ, և ոչ, այդ բոլորը պետք է ուսումնասիրության առարկա դառնան, չեմ կարծում, որ բոլորը պետք է շտաբից հեռանան, ես այդ կարծիքը չունեմ, պետք է լրիվ պարզաբանվի ինչ հիմքերով են այդ ստորագրությունը դրել, ինչու են խախտել սահմանադրության 14-րդ հոդվածը, և այս ամենը պարզելուց հետո միայն կարելի է զանգումներ անել, սակայն իմ անձնական կարծիքով իհարկե նրանց մեծ մասը պետք է շարունակի ծառայություն։ Պարոն Խաչատրյան, երեկ Դեմիրճյան, արդեն Դեմիրճյանի մուտքը փակելու հետո լուր տարածվեց, որ ոստիկանությունը կարծես չի ենթարկվում այսպես կառավարության ղեկավարի հանգին կոշտ միջոցներ իրականացնելու, և մարզերից են ոստիկաններ բերվել Երևան, դուք ինչ տեղեկություն ունեք, արդյոք ոստիկանությունն այսպես ընդդիմանում է ուշ կիրառելու, այսինքն իշխանության Ես ձեզ հարցով պատասխանեմ, ինչ տարբերություն մարզի ոստիկանը թե Երևան քաղաքի, այսինքն դուք ուզում եք ասեք, որ մարզի ոստիկանը պատրաստ է ուժ կիրառել, Երևան քաղաքին ոչ,
չգիտեմ, բայց ամեն դեպքում վերել են մարզային ոստիկանության ծառայողներին միշտ էլ երբեմն ընդգրկում են Երևան քաղաքում տեղի ունեցած process-ներին։ Երբեմն հասարակական միջոցառումներ են լինում, տարբեր միջոցառումներ, հանգստի ռեժիմների կազմակերպման համար, ճիշտ, իհարկե լինում են դեպքեր, այդ մոտիկ մարզից ոստիկանությունը, այդ թվում ճանապարհային ոստիկանության ծառայողները հիմնականում ներգրավում են Երևանում իրականացված ծառայություն։ Դա նոր բան չէ, դա միշտ կա եւ լինելու է։ Ինչ վերաբերում է ուժ կիրառելուն, ես պետք է ասեմ, որ հարկադրանքի միջոցներ չկիրառելու հենց որոշումը, իմ կարծիքով, հենց քաղաքական իշխանության որոշումն է։ Եթե դա թողնվեր իրավապահ մարմիններին, ապա հաստատ վստահ եղեք, որ իրավապահ մարմինները վաղուց արդեն կիրառել են ավելի կոշտ հարկադրանքի միջոցներ, եւ այս Դեմիրճյան փողոցում որևէ մեկը չէր հայտնվի եւ այս փողոցը չէր փակվի։ Սակայն ոստիկանությունը այս պայմանությամբ անդորժողականություն, որը քաղաքական իշխանության կամքն է, անդորժողականություն եւ մեծահոգություն է դրսեւորում քաղաքական պրոցեսներ են գուցե այս պայմանությամբ կարելի է որևէ միջոցներ չձեռնարկել, ուղղակի ապահովել ազգային ժողովի բնականոն գործունեությունը, ինչը եւ այս պահին արվում է, մնացած մասով ցուցարարներին գուցե եւ արգելք հանդիսանալու անհրաժեշտություն չկա այս պահին։ Իսկ եթե տնտեսական մուտքն է փակեն, բավականին առաջ են եկել եւ Երևանից ասվում էր, որ բոլոր մուտքերը պետք է փակեն, սակայն դուք եկել եք աշխատանքի։ Հա, բայց ի՞նչ պետք է անեմ, որ չգամ։ Եթե որոշակի մարդկանց խմբի կողմից խաթարվեն Հայաստանի Հանրապետության կառավարագույն օբյեկտների աշխատանքները, այդ թվում ազգային ժողովի եւ պետությունը պարտավոր է միջոցներ ձեռնարկել, որպեսզի բոլոր պետական հիմնարկները, հատկապես ամենակարևոր հիմնարկը, ազգային ժողովը, գործունեությունը, բնականոն գործունեությունը ապահովվի։ Չի կարող ազգային ժողովը ոչ մի վայրկյան անգործության մատնվել ինչ որ քաղաքական թիմի, խմբի կամ մարդկանց ինչ որ որոշման հետևանքով։ Նման բան չի կարող լինել, սա պետությունը եւ ազգային ժողովի աշխատանքները պետք է ընթանան բնականոն հունով, ինչպես նաեւ բոլոր հիմնարկները։ Այսինքն դուք ասացիք, որ դեռ իշխանությունն է այսպես բարի կամ դրսևորում, որ ոստիկանությունը չի գնում ավելի կոշտ միտոցները, այսինքն չեք բացառում, որ եթե Դեմիրճյան փողոցը եւ Բաղրամյանը երկար տևական ժամանակ փակ լինի, ոստիկանությունը անցնի ավելի կտրուկ գործերով։ Ես հասկանում եմ, որ ընդդիմության ամբողջ նպատակը այդ ընդդիմության կոչվածի նաեւ որ դրդեն, սադրեն, որպեսզի ոստիկանությունը ինչ-որ կոշտ միջոցներ ձեռնարկի։ Ես հասկանում եմ դա, նաև ձեր հարցն եմ հասկանում, որ այ որ սա անենք, սա անենք, սա անենք, էլի հարկադրանք չի լինելու, հա, այդ եք ուզում ասել։ Խորհուրդ կտամ, օրենքի սահմանները, օրենքով նախատեսված այդ իրավունքների եւ ազատությունների սահմանները չանցնել եւ այլ անձանց իրավունքները չոտնահարել եւ բացառապես մնալ քաղաքական այդ պայքարի սահմանված նորմերով այդ դաշտի մեջ եւ որևէ սահմանազանցումներ չանել։ Ամեն դեպքում պետությունը թույլ չի տալու, որ պետության հենց իմաստը կարող է նրանում, որ իր կարևորագույն օբյեկտները, այդ թվում ազգային ժողովը, ներկայացուցչական մարմինը, ինչ որ մի խումբ անձանց որոշման հետևանքով չաշխատի, նման բան չի կարող լինել։ Բարո Խաչատրյան, իսկ մի քանի տասնյակ հազար մարդիկ էլ ուզում են, որ աշխատի։ Ինչ, հիմա նրանք էլ դան հասնեցտե, հա։ Բայց գլխավոր շտաբի հիմա ես ունեմ փոչանը, կարող դրանից ավել մարդ ստեղավորվի, բայց դա հարցի լուծումը չի կարելի, չէ։ Հետևաբար բոլորը պետք է մնան իրավունքի դաշտում, իրավունքի եւ օրենքի դաշտում։ Եմ իրավաբաները նաև ասում են, որ ռազմական դրության ժամանակ որը որ դուրս չի եկել, իրավապահ ամբողջ համակարգը եւ ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը ենթարկվում են գլխավոր շտաբին։ Այ այս համատեքստում հնարավոր է ոստիկանության գործողությունների վրա նաև հենց այս կետն է ազդում, որ ռազմական դրության ժամանակ իրենք պետք է ենթարկվեն զինվորականների հետ։ Ոստիկանությունը հստակ իրականացնում է իր պատասխանատվությունը։ Ոստիկանության մեջ որևէ տարաձայնություններ չկան, չեն էլ լինի, երբևէ չեն էլ եղել, երբևէ, անգամ 18 թվի հեղափոխության ընթացքում, եւ չեն էլ կարող լինել։ Ոստիկանը կանգնած է այս պետության եւ պետականության պահպանման կողմը եւ իրականացնելու իր լիազորությունները, Որևէ խժդժություն ոստիկանությունը չի կարող լինել եւ երբևէ չի եղել, ասեմ ձեզ։ Ոստիկանությունը այն միակ եւ ամենակարևոր հիմքն է,
որը պատպանում է ներքին անվտանգությունը պետության։ Եվ դա միշտ իրականացել են պատվով ոստիկանները, եւ այսօր էլ իրականացվում են պատվով։ Ոչ, ոստիկանությունը գլխավոր շտաբի պետին չի ենթարկվում այս պայդրությամբ, սակայն դուք ճիշտ եք, որ ռազմական դրության ժամանակ այլ կարգավորումներ են գլխավոր շտաբի պետի լիազորությունները մի քիչ ավելի ծավալուն են բանակի հետ կապված, քան ոչ ռազմական դրության ժամանակ, նորմալ ռեժիմի ժամանակ։ Այդպիսի կարգավորում կա, դե առայժմ ռազմական դրություն է, և կարծում եմ նաև այս ռազմական դրության խնդիրն էլ առաջիկայում պետք է դրվի քննարկման։ Դուք հույս ունեք, որ Օնի Գասպարյանը կզիջի և գլխավոր շտաբի պետի պաշտոնից դուրս կգա, որտեղ անդադ տեղեկություններ կան, որ տարբեր բանագնացներ են գնում, որպեսզի հրաժարական տա, լուծվի, այսինքն, չգիտեմ, շփվել եք նրա հետ ինչ-որ առումով, բան, ըստ նախ բանով, նա այսպես զիջող կերպ արել, որտեղ անդադ ասել է, որ վարչապետը պետք է հրաժարական տա, ոչ թե ինքը հեռանա պաշտոնից, ձեր կանխատեսումը որն է։ Նա արդեն զիջում է արել, արդեն մեծ սխալ զիջում է արել, երբ որ գնացել է այն քայլին, որ ոտնահարել է սահմանադրության նորմերը, դա արդեն մեծ զիջում է ուսադիր կրող մարդու համար, դա արդեն մի քայլ ենք արել, և երկրորդ, Օնի Գասպարյանի հետ հանդիպումներ չունեմ, իր որևէ շփում չունեմ, այսինքն, բայց չեմ հասկանում ձեր հարցը ինչ է նշանակում Օնի Գասպարյանը հրաժարվում է, եթե օրենքով այդ մարդը այլևս չի զբաղեցնում այդ պաշտոնը, ինչ է նշանակում հրաժարվում է գնալ։ Նման բան երկրում, նման բան չի կարող մեկը, ոչ մի փաստաբան նորմալ չի կարող նման մեկնաբանություն տալ, դա օրենքի ուժով է, և եթե օրենքի ուժով մարդը չի աշխատում, ապա պետք է գնա իր գործերով։ Նման բան երկրում, որ մարդը չաշխատող ազատված մարդը չհեռանա իր աշխատասենյակից, ուղղակի ծիծաղելի եմ համարում, և չեմ պատկերացնում նման սցենա։ Եթե չհեռանա, ինչ անելու Փաշինյանը։ Հիմա որ ձեզ աշխատանքից ազատեն և դուք չհեռանաք ձեր աշխատասենյակից, ի՞նչ է անելու ձեր ադմինիստրացիան։ Ի՞նչ է ուրիշ, նույնն է, ոչ մի դեպքում, նույն մարդն եք, նույն անձն եք, նույն պաշտոնատար անձն եք, որևէ մեկը կապույտ արյուն չունի, և պաշտոնատար անձին պետք է անեն այն, ինչ իրենց գործառնային պարտականություններով սահմանված է, այլ բան անեն, վրա կհասնի արդեն պաշտոնական դիրքի չարաշահում և մի շարք այլ քրեական օրվասներ։ Այսինքն մենք ճիշտ հասկացանք, պարոն Խաչատրյան, թեկնածու արդեն կոնկրետ կա, գլխավոր շտաբի պետի թեկնածու կոնկրետ կա, ուղղակի անունը դեռևս վաղ է քանդել։ Կարծում եմ, այո, կա, ճիշտ ասած այս հարցով շատ չեմ խորացել, կարծում եմ կա, բայց ես չեմ կարող հրապարակել, որովհետև բավարար տեղեկացված չեմ այդ գործընթացից։